մենք ամեն անգամ կարող ենք ուրախ սրտերով ասել, սա այն օրն է, որ Տերը ստեղծեց։ Ամեն։ Եվ Սաղմոսերգուն հենց այդպես էլ պատվիրում է, օգնում է ամեն կարդացողին, ամեն լսողին ասելով, ուրախանանք և ցնցանք, որովհետև Տերը այսօր ստեղծել է մեզ համար, ամեն։ Նա կամեցավ և մենք կյանք ունենք, ամեն։ Եվ Եսայա Մարգարեության 12-րդ գլխում տեսեք ինչպիսի խոսքեր է ասում. Ահա, Աստված է իմ փրկությունը, ես հույս ունեմ և չեմ վախենա, որովհետև իմ զորությունն ու գովասանքը Տեր Աստվածն է, նա ինձ փրկություն եղավ, ով կա այստեղ, որ կարող է ասել, նա ինձ փրկություն եղավ, նա ինձ փրկություն եղավ, ամեն։ Եվ դուք ուրախությամբ ջուր կքաշեք փրկության աղբյուրներից, և այն օրը կասեք, գովեցեք տիրոջը, կանչեցեք նրա անունը, պատմեցեք ազգերի մեջ նրա գործերը, հիշեցեք, որ բարձր է նրա անունը, օրտերգեցեք տիրոջը, որ մեծամեծ բաներ է արել, սրանք իմացված են բոլոր երկրումը, ալելույա, գովենք միասին մեր տիրոջը, և հրճակենք, նա է մեր փրկությունը։ Da
Դավիթ թագավորի նման հրճակելու ասել. Տերն է իմ լույսը եւ իմ փրկությունը։ Ամեն։ Կարող ես քեզ համար ասել ամեն։ Տեր, դու ես իմ լույսը եւ իմ փրկությունը։ Սիրելի Սուրբ Հոգի, գիտենք, որ ներկա ես այստեղ։ Հիսուս Քրիստոսի անունով աղոթքի ենք գալիս քո առաջ։ Հայր Աստված, շնորհակալ ենք քո մեծ սիրո համար։ Շնորհակալ ենք, որ ունենք այսօր հնարավորություն Հիսուս Քրիստոսի զոհի շնորհիվ, նրա թափած Սուրբ Արիան շնորհիվ ունենք հնարավորություն ապաշխարելու, մաքրվելու, սրբվելու։ Կարող ենք խոնարհ սրտերով մոտենալ շնորհած գահին, գոհանալու ամեն բանի համար։ Դու մեզ կյանք ես տալիս ամեն օր, Տեր։ Դու գիտես ամեն բան, բայց ներում ես, օգնում ես, փրկում ես, օգնում ես, որ էլ ավելի դառնանք քո ուզածը, շնորհակալ ենք։ Եվ այսօր եկել ենք ասելու փառք եւ գողություն քեզ, բարի ներող, հզոր Աստված, արդար Տեր, շնորհակալ ենք, որ կարող ենք այսօր էլ ավելի մոտենալ քեզ։ Կարող ենք մեր ձայները միացնել բազում փառաբանողներին, որ տարբեր ազգերից պաշտում ու երկրպագում են քեզ։ Կարող ենք մեր ձայները միացնել բազում հրեշտակներին, որ պաշտում ու երկրպագում են եւ ասում են. «Սուրբ է, սուրբ է, սուրբ է բառած Տերը»։ Շնորհակալ ենք, ալելույա։ Բարքես։ Տեսնում եմ քեզ, մեծացած ես ներմուծյալ, սուրբերիդ գովասանքով, տեսնում եմ քեզ, տեսնում եմ քեզ, տեսնում եմ քեզ, Ես նու եմ քեզ ուղի մատա,
Աշտում են քեզ մեր Աստված, տեսնում են քեզ, տեսնում են քեզ, օգնիր տեսնելու քեզ այսօր, մեծ արված ես մեր մարդյան, սուրբերի գովասանքով, տեսնում են քեզ, տեսնում են քեզ, սրահների մեջ Տեր, մի նոր հանդիպման համար, Աստծո Սուրբ Հոգի, դու այստեղ ճանաչում ես ամենքիս, դու գիտես ամենքիս, մեր քնելն ու վեր կենալը գիտես ամենը, գիտես Աստվածս, մենք հանձնվում ենք քեզ, շնորհակալ ենք, որ ընկածին բարձրացնում ես, տկարին զորացնում ես, հիվանդին բժշկում ես, քույրերին տեսողություն ես տալիս Տեր, օգնում ես, որ լսենք քո ձայն, օգնում ես, որ տեսնենք քո գործերը, շնորհակալ ենք, եւ ունենք այս հնարավորություն այսօր էլ գալու քո առաջ, շնորհակալ ենք, որ ունենք այս արտոնությունը քո առաջ գալու նաեւ լցված ձեռքերով, լիքը ձեռքերով, շնորհակալ ենք, որ այսօր էլ կարող ենք քեզ բերել մեր ընծաները, մեր զոհաբերությունները, եւ մեկ բան եմ խնդրում, սիրելի Տերս, որ ընդունելի պատարակներ լինեն քո առաջ եւ ծառայեն մեր ամեն նվերները բարի գործերի համար եւ մենք էլ միշտ առատ լինենք բարի գործերի համար, փառք ենք քեզ տալիս ամենակարող հզոր Տեր, թող փառավորվի մեր Տերը, Հայրը, Որդին եւ Սուրբ Հոգին, ամեն, ալելույա։ Ալելույա, փառքեր Աստծուն։ Ես հաստատ գիտեմ, մենք բոլորս եկել ենք հատուկ նպատակով, որպիսի կարողանանք իսկապես խնդրանքներ բերել Աստծուն, ստանալ մեր աղոթքների պատասխանը, եկել ենք նաև ամենից առաջ գոհություն բարձրացնելու Տիրոջը, ամեն, շնորհակալություն հայտնելու, եւ այս երգի ընթացքում մենք կարող ենք սրտանց գոհանալ,
Աստծուց իր սուրբ հոգու համար, որովհետև այստեղ ներկայ Աստծո սուրբ հոգին, ամեն, ալելույա, թող որ լցվեն մեր սրտերը նրա սուրբ ներկայությամբ. Ես կսկսած,
Տեր, ամեն բանի մեջ, ամեն ժամանակ թող փառավորվի քո Սուրբ անունը, Տեր, մեր միակ ճշմարիտ, ամենակարող Սուրբ Աստված, այստեղ ենք այսօր միայն քո պատճառով, եկել ենք հանդիպելու քեզ, փնտրելու և տեսնելու երեսը տարքա, որովհետև ամեն բանից առավել ունենք կարիքը, Տեր, առանց քեզ ամեն բան զոր է, Տեր, ամեն բան, ամեն մարդ սուտ և միայն դու ես ճշմարի, Տեր, դու ես նա, որ արել ես, արարել ես, դու ստեղծողն ես, դու երկնքի երկրի, Տեր, արարի ճարքա, ամեն բան քեզանով եղավ, Տեր, և առանց քեզ ոչինչ չեղավ, դու ես ճշմարտությունը, ճանապարհը և կյանքը, դու միակ Աստված, դու միակ Աստվածն ես, որին կարող ենք սրտանց երկրպագել, ծնկել քո առջև լացել, ուրախանալ, որովհետև դու հայր ես, Տեր ես, որովհետև դու Աստված ես, բայց նաև մեզ կես բաժնեկից արեցիր, որ կարողանանք այսօր ընդունելի Սուրբ պատարագ բերեն քո առջև, որ է երկրպագությունը, փառաբանությունը, մեր գոհունակ սրտերը, ամբողջ շաբաթվա անցած մեր ճանապարհների համար, մեր տարիների, մեր անցյալի, մեր ներկայի, մեր ապագայի համար քեզ ասելու շնորհակալություն, շնորհակալ ենք, Տեր, անունը թող փառավորվի և մեծարվի, սիրելի արքա, այսօր և հավիտյանս հավիտենից, ամեն։ Փառաբանության խում շնորհակալ եմ, ինչպես միշտ հիասքանչ եք, հրաշալի եք սիրելի հովիվ, Տերը օրհնի շնորհակալ եմ վստահության համար, շնորհակալ եմ, որ դու կաս հովիվս, որ քեզ ունենք, որ դու մեզ հետ ես, ինչպես որ Տիրոջ խոսքում գրված է, և հայրեր, քիչ կան վարդապետներ, շատ կան, դու հայր ես, ծնող ես, սիրող հայր ես, շնորհակալ ենք, Տերը օրհնի, սիրելի եկեղեցի, շնորհակալ եմ, բարևներ, Մոսկվայի Աստծոն եկեղեցուց օրհնված լինեք։ Այսօր հրաշալի օր է ամեն և մեր ապագան Աստծո մեջ է։ Եվ եթե մենք Աստծո հետ մնանք և Աստծո մեջ մնանք, նշանակում է ամեն բան ունենք։ Այ, չգիտես ինչու հանկարծ մի անգամից ուզեցի սկսեմ այն ներկայացումից, որ բեմականացումը երեք իհարկե մեզ բախտ վիճակվեց ականատես լինել, տեսնել, և ով որդուն ունի ամեն բան ունի, շատ հրաշալի էր, կարող ես փառաբանել, ծափահարել այդ հրաշալի ներկայացման համար Տիրոջը, որ ամեն կերպ ամեն բան նպաստում է ավետարանի բարի գործը կատարելուն, այո, երբ որ որդուն ունես, ամեն բան ունես, երբ որ որդուն ունես, ունես կտակ, ունես կարողություն, ունես ամեն բան, երբ որ որդուն չունես, ապա ամեն բան զուր է, ամեն։ Գիտեք, Հիսուսն է պատճառը, որ մենք այստեղ, այսօր, այստեղ ենք, ինչ-որ մեկին ասա, Հիսուսն է պատճառը, որ ես այստեղ եմ, և ամենքը կարող են մեզ թողել, բայց ոչ Աստված, ամենքը, այո, ամեն մարդ, ամեն բան կարող է մեզ մեկ օր թողնել, բայց Աստված երբեք ես չի թողի, և նա
հավիտենական Աստված է, հավիտենությունը Աստծո մեջ է, նա է մեր հավիտենությունը, եւ մենք այսօր գնում ենք դեպի Քրիստոսի լույսը, Քրիստոսի փառքը եւ ճշմարտությունը, ամեն։ Աստուն է վերջին եւ առաջին եւ վերջին խոսքը։ Գիտեք, եթե մեր կյանքում կան դժվարություններ, կան պրոբլեմներ, կան ցավեր, կան անհարցեր, որ դեռևս չունեն պատասխաններ, այդ տիրոջ մեջ կա ամեն պատասխանը, որովհետև նրա խոսքն է, որ կենթանացնում է, նրա խոսքն է, որ կառուցում է, քանզի ամեն բան միայն խոսքով եղավ եւ առանց խոսքի ոչինչ չեղավ, Աստված է խոսքը եւ բանը մարմին դարձավ եւ բնակվեց մեր մեջ, ամեն բան խոսքով եղավ, ուրեմն շատ մեծ կարեւորություն տանք այսօր նաեւ խոսքին։ Իհարկե երկրպագությունը եւ փառաբանությունը կազմում են մեր կյանքի մեծագույն մասը, եւ դա է խոսքով կառուցում, որովհետև մենք խոսքով երկրպագում ենք, փառաբանում ենք, պաշտում ենք մեր Աստծուն, եւ Աստծո խոսքը գիտենալը, ճանաչելը եւ կատարելը, սա իմաստություն է, որպեսզի մենք կարողանանք ոչ միայն խոսքը լսողներ, այլ նաեւ կատարողներ լինենք, եւ Աստծո խոսքը կառուցում է։ Այսօր ուզում եմ, որ ինքդ քեզ ասես, ես ինձ ասում եմ, Աստծո խոսքը կառուցում է, եւ թող Աստծո խոսքը այսօր կառուցի բոլորիս կյանքը, իմ կյանքը, այս խոսքը ինձ համար է, բոլորիս համար է, եւ թող որ Տիրոջ խոսքը այսօր մեզ համար լինի հենարան, լինի ապահովություն։ Այսօր ես կխոսեմ մի կնոջ մասին, որ չի հանձնվում, դա սունամացի կինն է, բոլորս շատ լավ գիտենք այս պատմությունը, բայց ուզում եմ այսօր եւս մեկ անգամ ուսումնասիրենք այս պատմությունը եւ սրանից մի փոքր դաս առնենք, մի փոքր, չէ՞։ Չգիտեմ ինչու ամբողջ իմ կյանքի մեջ այս կնոջ կերպարը ինձ համար մեծ ուղեկից է, չհանձնվող մի կերպար, որը անդադար խոսում է իմ սրտի հետ, եւ այսօր էլ այս խոսքը հավատում եմ, որ կխոսի բոլորի սրտի հետ։ Այս կինը մի կին է, որ ամենադժվար պահին կարողանում է ասել ամեն բան լավ է, շուտով հերթականությամբ կգնանք, եւ գիտեք, ամենադժվար պահին, ամենավատ պահին, երբ որ դու կորցնում ես ամենաթանկը, այնինչ որ դու չունես եւ ունես եւ կորցրել ես, եւ հանկարծ կորցնելուց հետո հավատում ես, որ Աստծո համար չկա անհնարին ոչ մի բան, եւ ասում ես, ամեն բան լավ է։ Սա մտքից վեր հավատք է, եւ ուզում եմ նայել 4-րդ թագավորած 4-ի 8-ից, եւ մեկ օր Եղիսեն անց էր կենում Սունամով, եւ այնտեղ մի հարուստ կին կար։ Տեսեք, այս կնոջ անշահախնդիր կերպարը ինձ շատ է դուր գալիս, որտեղ այս կինը ինչ որ անում է, անշահախնդիր է անում, նա շատ հարուստ էր եւ ակնկալիքով չէր ինչ որ պետք է աներ, ոչ մի ակնկալիք չկա այստեղ, եւ այս կինը անցնում էր Սունամով, եւ Եղիսեն անցնում էր Սունամով, եւ այնտեղ մի հարուստ կին կար, եւ ահա նրան ստիպեց հաց ուտելու, եւ քանի անգամ որ այնտեղ անց էր կենում, գնում էր այնտեղ հաց ուտելու, եւ նա ասեց իր մարդուն, ահա գիտեմ, որ այս Աստծո մարդը սուրբ է, որը միշտ անցնում է մեր մոտով, թող մի փոքր վերնատուն շինենք պատի վրա, եւ նրա համար այնտեղ անկողին սեղան, աթոռ եւ աշտանակ դնենք, որ մեզ մոտ գալիս այնտեղ գնա, եւ այնտեղ գնա։ Այսքանը դեռևս կարդամ, տեսեք, այս կինը ամեն բան ունի, եւ բայց տեսնում է, որ Աստծո մարդուն ոչ միայն պետք է պատվել հացով, կերակրով, այլ այս մարդը մնալու տեղ չունի, հանգստի վայր չունի, եւ ես հիմա գալիս եմ մի տեղ, որ դու ինչ անում ես, քեզ համար ես անում, եւ այս կինը, որ այս վերնատունը կառուցում է, նա կառուցում է ապագայում իր օրհնության համար, շուտով կհասնենք այստեղ եւ միասին կընթերցենք եւ կտեսնենք, որ դու ինչ անում ես, քեզ համար ես անում, նա անշահախնդիր է անում, որովհետեւ ակնկալիք չունի, նորից եմ ասում, ակնկալիք չունի, որովհետեւ գրված է, հարուստ կին էր, ամեն բան ուներ, սակայն ամեն մարդու կյանքում կամ մի տեղ, որ դու չգիտես դու ինչի կարիք ունես, անգամ երբ որ դու ինչ-որ բանի կարիք ունես եւ մտածում ես, որ դա չի լինի, Աստծո համար անհնարին ոչինչ չկա, եւ Աստված ասում է, ինձ համար անհնարին որևէ բան կա, ես գիտեմ քո կարիքը, դու մեկ բան ես անում Աստծո համար, Աստված հազարապատիկ անում է քեզ համար, եւ այս վերնատուն կառուցող կինը վաղ այս վերնատան մեջ պետք է ունենա եւ տեսնի հարության այն մեծ զորությունը, որ Աստված նրա համար պատրաստել է։ Դու գործիր Աստծո համար, Աստված քեզ համար ունի հրաշալի ապագա եւ հրաշալի նպատակ։ Եվ Եղիսեն
եկավ եւ այնտեղ գնաց վերնատուն եւ այնտեղ պարկեց։ Եվ իր ծառայեզին ասեց. Այս սունամացի կնկան կանչիր եւ նա նրան կանչեց։ Եվ կինը կանգնեց նրա առաջ եւ ասեց նրան. Մեր համար այս բոլոր աշխատանքը քաշեցիր։ Հիմա ինչ պետք է անել քեզ։ Թագավորի մոտ մի բան ունես կամ զորագլխի մոտ, բայց կինն ասեց. Ես իմ ժողովրդի մեջ եմ բնակվում, այսինքն ես թագավորի մոտ էլ ունեմ պատիվ, հարգանք, ժողովրդի մեջ էլ ունեմ, ես նորմալ կայացած մարդ եմ, այսպես այս խոսքը գնում։ Եվ ասում եմ, դու ինչի կարիք ունես, ես ոչ մի բանի կարիք չունեմ։ Եվ այդ ժամանակ Գեզին նրան ասում է Եղիսեին, գիտես այս կինը մի բանի կարիք ունի, նա որդի չունի։ Գիտես շատ ժամանակ մենք ինքներս անգամ մեր կարիքը չգիտենք, բայց Աստված գիտի քո կարիքը։ Ինչ որ մեկին ասա, Աստված գիտի քո բոլոր կարիքները եւ նա հոգի է տանում։ Ուրեմն նա որդի չունի եւ մարդն էլ ծեր է եւ նա ասեց կանչի նրան։ Նա կանչեց նրան եւ կինը կանգնեց դռանը եւ Եղիսեին ասեց. «Եկող տարի հենց այս ժամանակ մի որդի կգրկես»։ Գիտես, դու ունես կարիք եւ եկող տարի այս ժամանակ դու որդի կունենաս եւ կինը ասեց. «Ոչ, ով իմ Տեր, մարդ Աստծո, աղախինից սուտ մի ասի, սակայն Աստված մարդ չէ, որ սուտ խոսի, ոչ էլ մարդու որդի, որ խապի»։ Եթե ասել է կանի, Տեր, ինչպես դա հնարավոր է, ամուսինս ծեր է, ես արդեն կանանց օրերի պես չեմ, ինչպես Սառան, ինչպես դա կարող է լինել, եւ այլն, մի փոքր ավելի ստեղծագործենք այս պահը, դու գործ չունես, ասած, որ ասել է եկող տարի այս ժամանակ դու կունենաս որդի, ուրեմն նշանակում է Աստված կտա քո կարիքը, Աստված գիտի եւ Աստված քեզ կտա ծնելիություն։ Եվ մի որդի ծնեց հաջորդ տարվա այդ ժամանակին եւ ինչպես նրան ասել էր Աստծո մարդը, ասել էր Եղիսեին։ Գիտեք, շատ ուրախadir եղեք այն բոլոր հայտնություններին եւ այն բոլոր գիտության խոսքին, ինչ որ ձեզ կասի Աստծո մարդը կամ ինչ որ կասի քեզ Աստվածաշունչը, Աստվածաշնչի միջոցով Աստծո մարդը, ամուր բռնիր, անմիջապես բռնիր եւ ասա, սա ինձ համար է, եւ որ Աստված ասել է կանի, ես հավատում եմ, որ բնական, անբնական, անբնականոն բաները կդառնան բնական, եւ Աստված կարող է անել ամեն բան ինձ համար։ Աստծո համար որևէ աննարին, որևէ բան կա։ Բազմիցս տեսել ենք Աստծո հրաշքները եւ տեսնում ենք Աստծո հրաշքները եւ դերևս կտեսնենք Աստծո հրաշքները, որովհետեւ Տեր Հիսուս Քրիստոսը նույնն է երեք այսօր եւ հավիտյան։ Տեր Հիսուս Քրիստոսը նույնն է, նույն Աստված, որ երկրի վրա էր, որ այդքան հրաշքներ էր անում, որ քույրերը տեսնում էին, կաղերը քայլում էին, խուլերը լսում էին, մեռելները հարություն էին առնում։ Այս նույն Աստված այսօր էլ այստեղ է, այս նույն Աստված եկեղեցում է, եկեղեցին հավատացյալների այն միաբանությունն է, որտեղ բնակվում է Աստված, որովհետև նա է ասել, որտեղ երկուսը կամ երեքը հավաքվեն մեկտեղ, ես այդտեղ կլինեմ։ Այսօր մենք երկուսից կամ երեքից շատ ենք եւ ես գիտեմ, որ այո, Տերը այստեղ է եւ ներկա է, կարող ես նրան փառաբանել եւ ծափահարել։ Ալելույա։ Գիտես կան բաներ, որ Աստված քեզ տալիս է, բայց դու չես կարողանում պահել, բայց Աստված հավատարիմ է։ Ինչ որ մեկին, այսօր այսպես կվերնագրեմ, Աստված հավատարիմ է։ Ինչ որ մեկին ասա, միևնույնն է, եթե անգամ ես չեմ կարողացել իմ ձեռքերում պահել Աստծո տվածը, միևնույնն է, Աստված հավատարիմ է, եթե մեռնի էլ ապկապրի, եթե մեռնի էլ հարություն կառնի, որովհետև նա իր տվածի համար, նա իր տվածի համար երաշխավոր է, նա իր տվածի համար ապահովություն է, Աստված մեր ապահովությունն է։ Եվ գրված է, երեխան մեծացավ եւ մեկ օր գնաց ընձողների եւ իր հոր մոտ եւ ասեց իր հորը. «Գլուխս, գլուխս, գլուխս»։ Եւ նա ծառային ասեց. «Նրան տար իր մորը»։ Եւ նա նրան վերառավ, տարավ նրա մորը, եւ նա մնաց նրա մորցունքների վրա մինչեւ կեսօր եւ մեռավ։ Պատմությունը կարծես պետք է ունենար ցավալի ավարտ, բայց Աստծո խոսքի մեջ, Աստծո տվածի մեջ դվատ ավարտ չկա։ Աստված ունի, նորից եմ ասում, հրաշալի ապագա, եւ թեպետ մեռավ, հիմա պետքա լինի հարության զորությունը որտեղ, այնտեղ, որտեղ այս կինը իր համար ստեղծելա մի մեծ վերնատուն, որտեղ ամեն օր օր ու գիշեր աղոթք է եղել, որտեղ Աստծո մարդը ունեցել է իր ապահով տեղը եւ ուտելիքը եւ մնալու տեղը եւ այլն։ Եվ նա վեր գնաց եւ պարկեցրեց Աստծո մարդու անկողնի վրա եւ հետեւից ինչ արեց, կողպեց
եւ գնաց։ Հաստատակամ գնաց այս կինը, կողպես դուռը երեխային պարկեցրեց եւ ինչ արեց, եւ ուղակի թողեց գնաց։ Եվ շարունակությունը, որպեսզի շատ երկար չլինի, ուղակի այսպես խոսքով արագ անցնեմ։ Եվ ամուսինը նրան ասեց. Այ քին, այսօր ես գնում, գնում եմ Մարգարեի մոտ։ Ինչ ես գնում։ Այսօր ոչ ամսագլուխ է, ոչ շաբաթ է։ Այսօր ինչ ես գնում նրա մոտ։ Եվ քինը նրան պատասխան չի տալիս, եւ չի ասում, մեր երեխան մեռավ, նասում ամեն բան լավ է։ Ամենադժվար պահին, որ նա պետք է լաց լիներ, տրտընջար, պետք է գոռար, ասեր, մեղադրեր տիրոջն, ասում է ամեն բան լավ է։ Եվ որ գնաց Մարգարեի մոտ, Մարգարեն ասեց, այս կին այսօր տեսնես, ինչ է եկել ինձ մոտ գեզի, սիրտը ցավացած է, բռնես նրան, ասես, մի գնա Եղիսեի մոտ, ոչ, թող նրան, որտեւ նա պիտի գա հիմա ինձ մոտ, որտեւ սիրտը ցավել է, եւ նա եկավ եւ ասեց, այն ինչ որ ինձ տվեցի, ես քեզ չասեցի, ես դրա կարիքը չունեմ, ես արդյոք դրա կարիք ունեմ, ես գիտեի արդյոք այդ բանի մասին, ես արդյոք գիտեի եկեղեցի մասին, որ պետք է այսինչը տաս ինձ, ես արդյոք գիտեի այսինչ ունեցվածքի մասին, ես արդյոք գիտեի այսինչ ծառայության մասին, ես այսօր խոսում եմ տարբեր բաների մասին, որ Աստված մեզ տվել է, եւ մենք չենք կարողացել պահել։ Ես չգիտեի, թե դու տվեցիր, չէ՞, դու տվեցիր, դե արի քո տվածին հարություն տուր։ Ես այստեղից չեմ գնա, ես այնքան համառ եմ, մինչև դու չգաս։ Գեզին թող գնա, գեզին իր հերթին թող գնա, բայց եթե գեզին անգամ գնա, իր գավազանը դնի, իշխանությունը բանեցնի, ես գիտեմ, Տեր, որ դու պիտի գաս։ Որովհետեւ մինչև Տերը չգա, մինչև Տերը չգա ոչինչ լինելու, ես ուզում եմ, որ մեր ամեն իրավիճակների վրա, ամենքս թող ասենք, իմ ամեն իրավիճակների վրա, իմ դժվար պահին, ամենադժվար պահին թող այցելի Աստված, եւ Եղիսեն եկավ։ Եղիսեն եկավ որտեղ, այնտեղ, որտեղ այս կինը կառուցել էր իր վերնատունը եւ այդ տղան պարկած էր, որտեղ այդ վերնատունը, նորից եմ ասում, դու ինչ կառուցում ես, քեզ համար ես կառուցում։ Միթե այս կինը այս ամենը չէր կառուցել եւ չէր արել իր համար որպես ապահովություն, եւ այս երեխային պարկեցրել էր այդ նույն մահճակալի վրա, որտեղ պարկած, որտեղ պարկում էր կամ հանգստանում էր Աստծո Մարգարեն։ Գիտեք, անշահախնդիր ծառայիր Աստծուն։ Այսօր, երբ որ գալիս էի ծառայության, գնացի Վարսավիրանոց, եւ այս կինը, ով իմ մարզերն էր հարդարում, ասում է, եւ մեր երիտասարդները զանգեցին, ինքը տեսա վիդեո վեին զանգել, ասում է, ձեր մոտ երիտասարդները են գալիս, ասում եմ, մեր մոտ բոլորն էլ երիտասարդ են, ասում է, ի՞նչ շահ ունեն, որ գալիս են եկեղեցի, ի՞նչ եք տալիս, որ գալիս են, ասեցի, փրկության եւ օրհնության բանալիները։ Գիտեք, ինքն ասում էր, իսկ ես գիտեի, թե դուք իրենց փող եք տալիս, օգնություն եք տալիս, ոչ, մենք տալիս ենք ամենամեծ օգնությունը, այն օգնությունը, որ մարդը ճանաչի Աստծուն, այն օգնությունը, որ մարդը հասկանա ով է Աստված եւ որն է փրկության այո բանալիները, որովհետեւ ամեն բան ուն այն է, սիրելի Աստծո մարդիկ, սիրելի եկեղեցի, սիրելի ժողովուրդ, ամեն բան ուն այն է, ամեն բան կանցնի, երկինքն ու երկիրը կանցնի, ամեն բան անցնելու է, հավիտյան է միայն Աստված։ Եվ այս կինը անշահախնդիր կերպով կառուցած իր այս տան մեջ, իր այս վերնատան մեջ, բերեց Աստծո մարդուն, եւ Աստծո մարդը, գիտեք, շարունակությունը կկարդաք, եւ Աստծո մարդը ինչ արեց, ուղակի պարկեց եւ շունչը շնչին, ձեռքը ձեռքին աշկաչքին, եւ հարություն տվեց, որովհետեւ Աստված է հարությունը եւ կյանքը։ Գիտես, այն ինչ որ քո ձեռքերի մեջ այսօր մահացել է, նա կարող է հարություն տալ, որովհետեւ Հիսուսն է հարությունը։ Գիտես, թշնամին պարտված է, երբ որ Տեր Հիսուսին տանում էին խաչի, որպեսի խաչի մահով խաչին բարձրացնեին եւ խաչի մահով մեռներ, դժողքը ուրախացել էր եւ մտածում էր, սա վերջն է, բայց մի ուրախացիր, միքա 7-ում գրված է, մի ուրախացիր, ով իմ թշնամի, բայց ես տիրոջը կսպասեմ, 7-ի 7-ը, ես տիրոջը կսպասեմ եւ կհուսամ իմ փրկության Աստծուն, ինձ պիտի լսե իմ Աստվածը, մի ուրախանա ինձ վրա, ով իմ թշնամի, որովհետև թեև ընկնեմ, վեր կկենամ, թեև խավարի մեջ նստեմ, Տերը ինձ լույս կլինի։ Բոլոր ուրախանում էին, որ Հիսուսը, Սատանան ուրախանում էր, հրյաները, հույն, բոլորը ուրախացել էին, ասում էին, որ ինչ լավ է, որ մենք նրան վերջապես խաչը բարձրացեցինք, բայց նրանք չգիտեին, որ դա հաղթանակ էր, որտեղ Տեր Հիսուսը խաչի վրա չէր մնալու, խաչից հետո կա հարության, զորության կյանք, որովհետև երբեք չի կարող մահը
հաղթել կյանքին, նա կյանքն է։ Եվ երբեք չէր կարող մահը գալ եւ կյանքը խլել նրանից, որ ինքն էր կյանքը եւ ինքն է կյանքը եւ կյանքի աղբյուրը, ալելույա Տիրոջը։ Գիտեք, ամենադժվար պահին այսօր շեշտադրումս դնում եմ հենց այս խոսքերի վրա։ Ամենադժվար պահին, երբ որ դու պետք է լացես, դու պետք է ուղակի վշտանաս, պետք է նստես ինչ որտեղ սուք անես, ես ուզում եմ, որ ես եւ դու ինձ համար այս խոսքը կարողանամ ասել։ Գիտես, աչքի երևույթով շատ վատ է, աչքի երևույթով ամեն բան մահացել է, բայց Աստծո ձեռքերի մեջ այն հարություն է առել։ Թող որ այսօր այս կիրակին մեզ համար լինի հարության կիրակի, ամեն։ Մեզ պետք է քայլել Աստծո հետ, ինչ որ մեկին ասա, քայլիր Աստծո հետ։ Երբ որ քայլես Աստծո հետ, ամեն հիվանդությունը, ամեն ցավը, երբ որ ոչ մի նորմալ բան չկա, ամեն բան լավ է, եւ ամեն հիվանդություն, ամեն ցավ, ամեն նեղություն, ամեն աղքատության զգացում պետք է այսօր վերանատեր Հիսուսի անունով։ Թող այսօր ամեն բան փոխվի, որտեղ Աստծո արդարը, եթե անգամ օրվա մեջ եմ ասում, 7 անգամ էլ ընկնի, Աստված նրան վեր կհանի, որովհետեւ Աստված հավատարիմ է։ Ինչ որ մեկին ասա այսօր, Աստված հավատարիմ է, ամեն։ Նա բարի ողորմած գտած Աստված է։ Գիտես, դու մենակ չես, երբ որ դու դժվար ճանապարհ ես անցնում, միշտ հիշիր, մեր հայացքը Տիրոջ վրա է։ Մենակ չենք մենք անցնում այս ճանապարհը, մենք անցնում ենք Աստծո հետ։ Ամեն ժամանակ մենք մտածում ենք, որ գիտես, գուցե ես այսինչ բանը, որ անեմ, ինչ որ մեկին դուր չի գա, ինչ որ մեկը, չգիտեմ, վատ բաներ կասի, դու ինչ որ անում ես Աստծո համար ես անում, շարնակիր կառուցել, շարնակիր անել, շարնակիր, դու մարդկանց ապացուցելու ոչինչ չունես, ես մարդկանց ապացուցելու ոչինչ չունեմ, մենք ունենք ապացուցելու մեկ բան, մենք ունենք Աստված, ինչ որ մեկին ասա, ես Աստված ունեմ, իմ Աստված ինձ հետ է ամեն օր, մինչև աշխարհի վերջը, ես վստահում եմ Տիրոջը, իմ փրկության Աստծուն, իմ բժշկությունը, իմ ուրախությունը, իմ կատարելությունը, ամեն բան ախված է միայն Աստծուց, իմ ընտանիքը, իմ եկեղեցու ծառայությունները, իմ որդեծնությունը, ամեն բան ախված է միայն Աստծուց։ Գիտեք, երբ որ շատ ժամանակ, այո, դու հուսահատվում ես եւ մտածում ես, չի լինի, գուցե այստեղ բերել եմ այս օրնակը, երբ որ իմ աղջիկը նոր էր ամուսնացել Քրիստինան եւ նա 5 տարի երեխա չէր ունենում, գիտես այսօր մի օր է, որ ես ուզում եմ, որ ամենքս հասկանանք, որ Աստծո համար անարի ոչինչ չկա, նա երեխա չէր ունենում 5 տարի, եւ գիտեք 5 տարի չունենալ երեխա, եւ տարբեր բժիշկների մոտ էին գնում, եւ վերջում երբ որ գնացինք մի բժշկի մոտ, շատ ահռելի մեծ գումար էր ուզում, եւ ասում էր, այդ գումարները տվեք, մենք նրան պետք է վիրահատենք, որովհետեւ փողերը շփա են, այսպես ներքև են, եւ ցույց էր տալիս նկարներ, այսպես են այդ գումար, եւ ես ասեցի, մենք կունենանք երեխա, եւ ինքն ասեց, իսկ ինչպես պետք է դուք ունենաք երեխա, ես ասեցի, Աստված մեզ կտա երեխա, եւ այս մարդը ծիծաղեց մեզ վրա, եւ ասեց, դուք շուտով նորից կգանք, ես նրան ասեցի, այո, մենք շուտով նորից կգանք, բայց կգանք հղի, եւ ես այդտեղից գնացի, գնացինք, եւ կիրակնորյա ծառայություն էր, աղոթում էինք այն մարդկանց համար, որոնք դեռևս չեն հղիանում, ես այսօր աղոթում եմ բոլոր այն մարդկանց համար, որոնք դեռևս չեն հղիացել կամ չեն հղիանում, որ անպայման հղիանան այս օրնակը լսեն, եւ այն հղիները, որ արդեն հղիացած են, առողջ բալիկներ ունենան, որովհետեւ բազմիցս վկայություններ ունենք, որ շատ-շատերին ասել են, ձեր երեխան դաուն է, բայց այդ երեխաները ծնվել են շատ առողջ, եւ համարցակ եղեք եւ վստահեք Աստծուն, ձերները դրեք ձեր որովայնի վրա, եթե հղի ասեք, իմ երեխան առողջ կծնվի, իմ երեխան կատարյալ կծնվի, եւ ես կուրախանամ իմ որովայնի պտղով։ Եվ գիտեք, այդ ժամանակ, երբ որ ես ասեցի, մենք նորից հղի կգանք, գնացինք տուն, եւ շատ կարճ ժամանակ էր անցել կիրակնորի աղոթքից հետո, եւ աղջիկս ասեց, մի փոքր վատ եմ ինձ զգում, ասեցի, գիտես, դու հղի ես, ասեց, ծիծաղած, ասեց, ինչպես ես կարող եմ հղի լինել, մամ, դա անհնարին է, ես ասեցի, լավ, կգնանք բժշկի։ Երբ որ գնացինք բժշկի, ԽԳՉ արեցին, գիտեք, արյան միջոցով ստուգում են, եւ արյան միջոցով ստուգեցին եւ ասեցին, մենք ձեզ շնորհավորում ենք, որովհետեւ ձեր աղջիկը հղի է։
Երբ որ մենք հետո դրանից հետո գնացինք բժիշկ այդ նույն բժիշկի մոտ, բժիշկը նայեց ասեց, «Օ, ես հիշեցի ձեզ, մենք վիրահատեցինք ձեզ»։ Ես ասեցի, «Ոչ, դուք մեզ չեք վիրահատել, իմ աղջկան չեք վիրահատել, ինչպես եք դուք հղիացել»։ Ես ասեցի, «Աստված ա մեզ տվել»։ Եվ ասեց, «Փառք Աստծո, ուղղակի բժշկությունը երբեմն զարմացած է, նրանք անդադար զարմանում են Աստծո արած ամեն գործերի վրա, որովհետև Աստված այնպիսի հրաշալի կերպով է անում, այնպիսի գեղեցիկ է կառուցում, այնպիսի գեղեցիկ է տալիս այդ ամենը, որ ուղղակի անդադար կարող ես միայն փառաբանել Տիրոջը և ասել, Տեր, շնորհակալ եմ, որ դու կաս, որ քեզ ունենք»։ Գիտեք, այսօր առավոտյան մտածում էի Պողոսի պես ասում եմ, Պողոսն ասում էր, մենք որ հազիվ ենք դիմանում, այս անհավատ ժողովուրդը տեսնես ինչպես է դիմանում, և երբեմն ես ասում, Տեր, մենք այսքան իմանալով, այսքան գիտենալով մի կերպ ենք դիմանում, մի կերպ ենք կարողանում այս ամենի մեջ, տեսնես ոնց են մարդիկ առանց քեզ ապրում, տեսնես ինչպես է մարդը առանց Աստծո կարողանում ապրել, գիտես, և որ խոսում մենք մարդիկ ասում են, դե ամենքս էլ ունենք մեր Աստվածը, բայց ով է Աստված, այս սա շատ կարևոր հարց է, իսկ ով է քո Աստվածը, ինչ-որ մեկը կասի, իմ Աստվածը գուցե իմ խիղճն է, ոչ, մեր բոլորի Աստվածը Տեր Հիսուս Քրիստոսն է, որ 2000 տարի առաջ երկիր եկա, որպիսի ես և դու ապրենք, որպիսի մենք չմեռնենք, որպիսի կյանք ունենանք և հավիտենական կյանք ունենանք, որպիսի մեր ձեռքը բռնի, մեզ օգնի, մեզ առաջ տանի, մեզ ընկած ժամանակ վերհանի, իր Սուրբ Արյունով ամեն օր Մելքիսեդեկեի կարգի քահանապետ նստած հորաճ կողքին ամեն օր բարեխոսի մեր մեղքերի համար, մենք ունենք Աստված, նրա Սուրբ Արյունով, նրա նա մեր քավության նոխազն է, որի Սուրբ Արյունով փրկված ենք, բժշկված, օրհնված, անեցքից տեղափոխված դեպի օրհնություն, մահից դեպի կյանք, նա Աստված է։ Եվ ես այսօր ուզում եմ, որ մենք նայենք այն ճշմարիտ միակ Աստծուն և ասենք, շնորհակալ ենք Տեր Հիսուս, որ դու 2000 տարի առաջ թողեցիր երկինքն ու երկիրը, եկար երկիր, որպեսզի ես կյանք ունենամ, որպեսզի ոչ միայն այս երկրի վրա ունենամ ապահովություն, այլ հավիտենական կյանք, հավիտյան քեզ հետ ապրեմ, քո ձեռքը բռնեմ, որ երկինք բարձրանամ, որ դու ասես, ահա այս մարդիկ փրկված են, իմ արյունով, գառնուկի արյունով, իրենց վկայության խոսքով, և որոնք, որ չսիրեցին իրենց շնչի կյանքը մինչև վերջ։ Շնորհակալ եմ Տեր, այս մեծ փրկության և գոհության համար, ես այսօր գոհության առիթ ունեմ, դու այսօր գոհության առիթ ունես, մենք բոլորս այսօր ունենք մեծ գոհունակ, գոհության առիթ, ամեն։ Ինչ որ մեկին ասա, Տերը իմ հովիվն է, և նա իմ ապահովությունն է, ամեն։ Ամենադժվար պահին կարողացիր այսօր ասել, ամեն բան լավ է, երբ որ գալիս են և քեզ ասում են, քո մոտ ոչինչ չի ստացվի, մարդիկ քեզ կխղճան, կասեն, «Օ, գիտես, դու զավակ չես ունենում», դու ասա, ամեն բան լավ է, երբ որ մարդիկ կասեն, քեզ շատ վատ դիագնոզ են դրել, դու ասա, ամեն բան լավ է, որովհետև իմ Աստված կարող է ամեն բան փոխել, եթե քեզ ասեն, դա չի լինի, ես խնդրում եմ, որ դու այսօր նայես Աստծուն և ասես, «Օ Տեր, միթե կա քեզ համար անհնարին որևէ բան, միթե կա Աստծո համար որևէ անհնարին բան»։ Ուզում եմ խոսքս, գիտեք, ավարտել մի կնոջ մասին պատմությունով, այսօր խոսեցի երկու կանանց մասին, և այս կնոջ մասին էլ եմ ուզում խոսել։ Այս կինը, բոլորս գիտենք այս մասին, Մաթևոս 15:22-ում է գրված, շուտով կավարտեմ, սա մի հեթանոս կին է, որին անգամ չեն թույլ տալիս, որ Տիրոջ մոտ գա, Մաթևոս 15-րդ գլուխն է սա, Քսաներկյորդ խոսքը կներեք։ Եվ ահա մի քանանացիկին այս ահմաներից դուրս եկած աղաղակում էր նրան և ասում, «Ողորմիր ինձ Տեր, Դավթի որդի, իմ աղջիկը չարաչար դիվահարվում է»։ Եվ նա նրան մեկ խոս պատասխան չտվեց։ Գիտես, ամենավատը երբ է, ամենադժվարը երբ է, որ մենք աղոթում ենք և պատասխան չկա։
Մենք մտածում ենք, որ Աստված չի պատասխանել կամ չի լսում, նրա ականջը ծանրացած է կամ նրա խոսքը մեր համար ծանրացել է։ Եվ մենք շատ ժամանակ մտածում ենք, մեր աղոթքը պատասխան չունի, բայց ելք կա, միշտ Աստված լսում է։ Ուղղակի Աստված ուզում է, որ դու ինչ որ բան անես, հիմա ես անցնում եմ այս պատմության ավարտին, ինչպես այս պատմությունն ավարտում, եւ նրա Աստված նրան մեկ խոսք անգամ չտվեց, եւ նրա աշակերտները մոտ գալով աղաչում էին նրան եւ ասում. Արձակիր դրան, որովհետեւ մեր ետևից աղաղակում է, նա էլ պատասխան տվեց եւ ասեց. Ես չեմ ուղարկվել, եթե ոչ Իսրայելի տան կորած ոչխարների մոտ, այսինքն ես եկել եմ Իսրայել ժողովրդի համար, ես եկել եմ իմ ժողովրդի համար, ես հեթանոսների համար չունեմ, ես հեթանոսների համար չեմ եկել, բայց Աստված եկել էր եւ հեթանոսների համար, եւ հրեաների համար, եւ ամբողջ աշխարհի համար, նա եկավ ամեն մարդու համար, սակայն պետք էր, որ այս կինը հասկանար, եւ այս կինը հասկացավ, եւ այս կնոջ պատասխանն այսպիսին է. Եվ այս կինը, երբ որ տեսավ, պատասխան չկա, սկսեց ինչ անել, երկրպագել նրան։ Երբ որ երկինքը լուռ է, սկսիր երկրպագել տիրոջը։ Երկրպագությունը խանգարում է երկնքի լռությանը։ Այսօր եկել է ժամանակ, երբ որ դու շատ աղոթել ես, աղաղակել ես, ընկիր տիրոջ առաջ եւ ասա, Տեր, ես կերկրպագեմ քեզ։ Ես այսօր նրա համար եմ, կանչում եմ քո անունը եւ երկրպագում եմ քեզ, եւ ասեց, լավ չէ երեխաների հաց առնել եւ շներին գցել։ Նա էլ ասեց, այո Տեր, սակայն շներն էլ իրենց տերերի սեղանից ընկած փշրանքներից են ուտում։ Այդ ժամանակ Հիսուսը պատասխանեց եւ ասեց, ով կին, մեծ է քո հավատքը, քեզ լինի ինչպես ուզում ես։ Եվ նրա աղջիկը ինչ արեց, մի անգամից բժշկվեց։ Գիտես, եթե մեզ շուն անվանեին, եթե ասեին լավ չի երեխաների հացը վերցնել եւ շներին գցել, մենք անմիջապես վիրավորվող ենք։ Մենք վիրավորվեինք, կգնայինք եւ կասեինք, ես չեմ ուզում, բայց իմ աղջկա համար չկա բժշկական միջամտություն, որտեղ բժիշկները այստեղ անկարող են։ Ես մի բան գիտեմ, որ դու պետք է դառնես Հիսուս, եւ ես այսօր քեզանից եմ կախված, եւ ես այսօր երկրպագում եմ քեզ։ Ես այսօր եկել եմ ասեմ, որ անգամ շներն էլ սեղանի տակի փշրանքներից կարող են ուտել, տուր ինձ այդ փշրանքներից։ Աստծո տված ամեն մի փշրանքը քեզ համար բժշկություն է, քո երեխայի համար ապահովություն է։ Վերցրու այսօր այն, ինչ որ Աստված տվել է քեզ։ Աստված ուզում է քեզ տալ ամենը, սակայն այսօր վերցնողներ են պետք, Աստուն հավատացողներ են պետք։ Գիտես, այս կինը շատ տարբեր էր այդ տերատեսության մեջ տանջվող այդ կնոջից, որը 14 տարի իր ամբողջ ինչքը ծախել էր եւ տվել էր բժիշկներին։ Այս մի կինը ոչ թե բժիշկներին էր տալիս, այլ իր ամբողջը, իր երկրպագությունը, իր սիրտը տիրոջներ տալիս, տուր տիրոջը ամենը, ամեն։ Եկեք տիրոջ առաջ գանք, եկեք կանգնենք տիրոջ առաջ եւ հավատալով մեր տիրոջ ասենք, Տեր, մենք այսօր քեզ ենք հուսացած, մենք այսօր քեզ ենք սպասում։ Գիտես, Աննան երկար տարիներ զավակ չեր ունենում եւ Աստված թույլ էր տվել, որպեսզի նա գար տաճարի մեջ եւ երկրպագեր նրան։ Երբ որ նա սկսեց երկրպագել տիրոջը, անգամ մարգարեն մտածեց հեղին, որ նա հարբած է, եւ նա ասեց, ես հարբած չեմ, ես հարբած եմ Աստծո Սուրբ Հոգով։ Այսօր եկեք ոչ թե հարբենք գինով, այլ լցվենք Աստծո Հոգով։ Աստծո Հոգու մեջ կա զորություն եւ ապահովություն, ամեն։ Այսօր Տերը եկել է մեզ մխի թարելու, մեզ բարձրացնելու, եւ այս Աննայից ծնվեց Սամուելը, մարգարեն։ Երբ որ դու երկար ժամանակ չես ծնել, ծնելություն չկա, կապ չունի միայն երեխա, սա միայն երեխա հասկացողությունը չի, երբ որ ինչ-որ բան քո մոչի ստացվում, քեզանից մարգարեներ են ծնվելու, քեզանից զորավոր բաներ են ծնվելու։ Գիտեք, բաներ կան, որ Աստված թույլ է տալիս, երբ որ Սետրակ, Միսակ, Աբեդնակովին տարան և գցեցին վարված այդ թոնրի մեջ, նրանք կարող էին հարցնել, Տեր, ինչու, ինչու, ինչու դու դա այդ թույլ տվեցիր։ Գիտես, կան բաներ, որ Աստված թույլ է տալիս, դու անցնես, որպեսի հետո Աստծո փառքը Երևան։ Գիտես, Աստված կարող էր Նաբուկոդոնոսոր թագավորին պապանձեցնել, թույլ չտալ, եւ ասել, որ մի արա, բայց արեց։ Բայց երբ որ դու կրակի մեջ ես,
նա էլ է քո հետ գրակի մեջ։ Եվ նրանք ասեցին, չէ որ մենք 3 հոգու ենք ցել, այս չորրորդն ով է։ Երբ որ դու գրակի մեջ ես, Աստված քեզ հետ է։ Նա քեզ երբեք մենակ չի թողել ու չի թողելու։ Այսքան տարիներ քայլել քայլում եմ Աստծո հետ եւ մեկ բան եմ հասկացել։ Եվ բան եմ տեսել, նա ինձ երբեք մենակ չի թողել ու չի թողելու։ Որովհետեւ եթե առյուծների գուբը պիտի գցեն Դանելին, ապա առյուծների բերանը փակող Աստվածը այդտեղ է։ Շատ մարդիկ չարախոսեն։ Շատ մարդիկ իրենց բերանները առյուծի պես կբացեն, բայց կա Հուդայի առյուծը, որ քեզ համար երկնքում բարեխոսում է։ Կա բարեխոստեր, որ ամեն չար ունենք խոսքերի պատասխանը տվող Աստվածն է։ Դու լուր կաց, որովհետև պատերազմը Աստծոնն է։ Երբ որ մարդիկ ասում են, լսի, քանի տարի ես գնում եկեղեցի, ոչինչ չի փոխվում, ամեն բան լավ է։ Երբ որ մարդիկ ասում են, 10 տարի ամուսնացած ես, երեխա չունես, վայ, վույ, ամեն բան լավ է։ Այսքան տարի աշխատում ես, դեռևս կորտությունը չունես, ամեն բան լավ է։ Հայաստանը օրհասական վիճակում է, ամեն բան լավ է։ Եվ ես ուզում եմ, որ մենք այսօր այս խոսքը վերցնենք մեզ համար որպես կարգախոս, ամեն բան լավ է։ Տեր, շնորհակալ եմ իմ տան համար, շնորհակալ եմ իմ առջևից քայլող իմ առաջնորդի համար, իմ սիրելի հովվի համար, իմ այս մեծ սիրելի ընտանիքի համար։ Շնորհակալ եմ, որ այս երկիրը գալով ունեմ տուն, տնտեսություն, ապահովություն։ Եվ դու կարիքներ լրացնող Աստված, որ այստեղ ես, օրհնիր քո տունը, օրհնիր այս տան, այս հրաշալի, շնորհալի մարդուն, մեր հովին։ Օրհնիր Տեր Աստվածս այս տան յուրաքանչյուր հետևորդին, յուրաքանչյուր առաջնորդներին։ Շնորհակալ եմ Աստվածին, պահիր այս տուն, ինչպես պահում ես, ավելի, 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 ավելի զորացրու։ Շնորհակալ եմ Աստվածին, որ դու երբեք մեզ որ չթողեցիր, շատերը մեզ թողեցին, եվ ես կասեմ, բոլորը մեզ թողեցին, բայց դու չթողեցիր, որովհետև դու հավատարիմ ես, որովհետև դու մարդ չես, որ ճանապարհի կեսից թողես ու փախնես, որ ասես ընկեր եմ, բայց չես, որովհետև ընկերը ամեն ժամանակի համար է ընկեր, եւ ընկերը նեղ օրվա համար է, անգամ ամենավատ ժամանակ, ամենանեղ, ամենասխալ, ամենաճիշտ ու դժվար պահերին մեզ մենակ չես թողել։ Շնորհակալ եմ, որ դու քո տան համար ինքդ ես Տեր Աստվածս հոգտանողը։ Շնորհակալ եմ, որ քեզ ունենք, որ իրար ունենք։ Տեր Աստված, շնորհակալ եմ, որ բարեկամական, ազգակցական, արյունակից կապով ենք կապված, անքակտելի զորության Աստված, զորության հոգի։ Շնորհակալ եմ, որ մեզ ազատել ես վախերից, որ դու մեզ չես տվել վախի հոգի, այլ զորության, զգաստության, սերի հոգին։ Եվ մենք այսօր լցված ենք զորությամբ, զգաստությամբ, սիրով եւ քո այս կարգախոցով ամեն բան լավ է։ Տեր, աղոթում եմ Հայաստանիս համար։ Տեր Աստվածը, շնորհակալ եմ, որ երկիր ունենք, թող որ մեր պետականությունը քո ձեռքերիդ մեջ հանձնված մնա։ Մեր երկիրը, մեր ամեն իշխանություն, պետություններ, զորություններ, տերություններ, ամեն բան հանձնված է քո ձեռքերի մեջ, որտեղ քո ձեռքերի մեջ կա ապահովություն եւ զորություն։ Երախտապարտ եմ, երկրպագում եմ, որտեղ երկրպագությունն է, որ խանգարում է երկնքի լռությունը։ Երկրպագում եմ քեզ, ծունկի գալով քո առաջ, շնորհակալ եմ, թող որ անունդ փառավորվի եւ մեծարվի այսօր եւ հավիտյանս հավիտենից, ամեն։
սիրում եմ քեզ, բարությունդ վերջ չունի դեր, ամեն օր քո ձեռքն է ինձ պահպանում, այն պահից երբ արթնանում եմ, մինչև քնեմ նորից երկելու եմ. Դու բարի ես իմ դեր, իմ ողջ կյանքում ավատարիմ ես, իմ ողջ կյանքում բարի ես դու աչում, ամեն շնչով որ իմ շնորում երկելու է, դու բարի ես իմ ձեր, սիրում եմ քեզ, կրակովից անցկացրել ես, մթին օրերի միայն դու ես կողքի, գիտեմ ես դու իմ հայր ես, գիտեմ ընկեր ես իմ, և ես ապրում եմ բարությանը շորի, իմ ողջ կյանքում հավատարի ես, սիրում ենք ես դեր, իմ ողջ կյանքում Shut your